Սանկտ Պետերբուրգում մեկնարկած Երևանի օրերի շրջանակում Ռուսաստանի Դաշնության հյուսիսային մայրաքաղաքում գտնվող Երևանի քաղաքապետ Տարոն Մարգարյանը Սմոլնիում հանդիպել է Սանկտ Պետերբուրգի նահանգապետ Գյորգի Պոլտավչենկոյի հետ։ Ողջունելով Երևանի քաղաքապետին, նահանգապետ Գյորգի Պոլտավչենկոն կարևորել է երկու քաղաքների սերտ համագործակցության շրջանակում Երևանի օրերի անցկացումը։ Շնորհակալություն հայտնելով ջերմ ընդունելության համար Երևանի քաղաքապետ Տարոն Մարգարյանը նշել է, որ Սանկտ Պետերբուրգում Երևանի օրերի անցկացումը մեկ անգամ եւս փաստում է երկու քաղաքների միջև ձևավորված հարաբերությունների բարձր մակարդակը եւ համոզմունք հայտնել, որ այս հանդիպումը գործնական նոր որակը հաղորդի Երևանի եւ Սանկտ Պետերբուրգի միջև ծրագրերի իրականացմանը։ Կողմերն առանձնակի կարևորել են նաեւ այցի շրջանակում կլոր սեղան քննարկումների կազմակերպումը, նկատելով, որ դրանք հրաշալի հարթակ են քաղաքային տնտեսության տարբեր ոլորտների ուղղությամբ իրականացվող համագործակցության ծրագրերի ընթացքը քննարկելու եւ առաջիկա անելիքները նախանշելու համար։ Հանդիպման ավարտին Երևանի քաղաքապետ Տարոն Մարգարյանը Սանկտ Պետերբուրգի նահանգապետ Գյորգի Պոլտավչենկոին հրավիրել է հաջորդ տարի այցելել Երևան մասնակցելու Էրեբունի Երևան 2800 ամյակին նվիրված տոնակատարություններին։ Սիրով ընդունելով հրավերը, Սանկտ Պետերբուրգի նահանգապետը վստահեցրել է, որ անպայման կայցելի եւ իր մասնակցությունը կունենա Երևանի հիմնադրման օրվա նվիրված հոբելանական միջոցառումներին։ Երևանի և Սանկտ Պետերբուրգի միջև սերտ համագործակցության և փոխադարձ կապերի ամրապնդման գործում ներդրած նշանակալի ավանդի համար Երևանի քաղաքապետ Տարոն Մարգարյան Սանկտ Պետերբուրգի նահանգապետ Գյորգի Պոլտավչենկոին պարգևատրել է արգիշտի առաջին հուշամեդալով։ Շնորհակալություն հայտնելով բարձր պարգևի համար Գյորգի Պոլտավչենկոն նշել է, որ սա եւս մեկ վկայություն է երկու քաղաքների անշահախնդիր բարեկամության, որը նաեւ պարտավորեցնում է ավելի ամրապնդել ու ընդլայնել երկուստեք փոխշահավետ համագործակցությունը։